très anciennes, très profondes. Je pense, je suis confiant, elles resteront tout aussi confiantes. Notre but maintenant, c'est en quelque sorte, et ça a toujours été le mien en tous les cas, ici en Arménie, c'est de dynamiser cette relation et de la moderniser. Իսկ ինչ վերաբերում է հայ-ֆրանսիական հարաբերություններին, դրանք վաղեմի ուրեմն պատմություն ունեցող հարաբերություններ են, շատ խոր հարաբերություններ են, կարծում եմ, ոչ միայն կարծում եմ, այլ լիովին վստահ եմ, որ դրանք այդպիսին էլ պետք է մնան, մեզ մնում է մեր նպատակը, նպատակադրված պետք է լինենք դրանք ավելի ուրեմն շարժունակ դինամիկ դարձնել եւ ավելի արդիականացնել, մոդեռնիզացնել հայ-ֆրանսիական ուրեմն հարաբերությունները։ Սա է։ Երկար խոսեցի, ընտրեմ։ Քրիստինա Անագլյան շանտերոսային եթե հիշում եք, նորընտիր նախագահը Մերկելի հետ հանդիպման ժամանակ խոսեց Եվրամիությունը բարելավելու մասին եւ ասաց, եթե այսպես շարունակվի, ապա մենք այսպես քով Եվրամիություն չենք կարող ունենալ։ Lors de l'entretien avec Madame Merkel, Macron va falloir justement donc procéder à des réformes. Si jamais on continue de cette manière, on ne pourrait pas faire avancer donc l'Europe. Où en sont donc les démarches entreprises pour assurer l'avancement de l'Europe, les changements. Alors, bon, en termes concrets, il est peut-être encore un peu trop tôt pour en parler. Ce qui est certain, c'est que le débat politique pendant la campagne électorale française a été très clair. Tout le monde avait à l'esprit le Brexit, la sortie du Royaume-Uni de l'Union européenne, et un certain nombre de candidats proposaient, dont certains ont eu un nombre de voix tout à fait respectable en France, proposaient soit directement, soit de poser la question aux Français sur leur volonté de rester dans l'Union européenne. Or, on peut penser, d'abord, ces questions, elles sont légitimes. Les Européens, et les Français en particulier, s'interrogent sur les avantages et les inconvénients de rester ensemble dans une Union européenne. Հիմա երևի թե կոնկրետ պատասխաններ տալու համար դեռ մի քիչ վաղ է, երևի թե, բայց ասեմ, որ նախընտրական ուրեմն արշավի ընթացքում տեղի ունեցած այդ դեբատները շատ հստակ իրենց ուրեմն այդ ընթացքում հստակ դիրքորոշումներ ուրեմն արտահայտվեցին, որովհետև բոլորի հիշողությունների մեջ թարմ էր դեռ այն ժամանակ ուրեմն բրիտանական Brexit-ի այդ նախադեպը, բայց քաղաքական դաշտի շատ ներկայացուցիչներ արդեն իրենց հստակ պատկերացումը ունեին, անգամ եղան այնպիսի կարծիքներ ուղղակի դիմել ժողովրդին, թե արդյոք նրանք ցանկանում են ուրեմն մնալ Եվրամիության կազմում եւ դա երևի թե նաեւ օրինական ուրեմն ցանկություն կլիներ, բայց մի բան հստակ էր, մնում են արդյոք միով բանիվ Եվրամիության այդ ընտանիքում, թե այլ որոշում են կայացնում, բայց դեբատները ցույց տվեցին Ֆրանսիայի ուրեմն որդեգրած քաղաքականություն ու հանձինս Մակրոնի Et en fait, je devrais dire qu'avant le Brexit, il y avait eu toute une série de crises de l'Union européenne qui alimentaient ces interrogations. Je pense à la crise grecque, la crise financière grecque, je pense à la crise des immigrants syriens. Իսկ մինչև ուրեմն Brexit-ը նախորդվել էր արդեն մի քանի իսկ ճգնաժամային պահերով, որոնք գրանցվել էին հենց Եվրոպայում։ Օրինակ եղավ Եվրոպան վերապրեց Հունաստանի ֆինանսական այդ ճգնաժամը, հետո Եվրոպան ուրեմն հեղեղած ներգաղթյալների այդ հոսքը մարդիկ բնականաբար Brexit-ը նախորդվել էր արդեն իսկ Եվրոպայի ներսում մի քանի ճգնաժամերով։ Le message de M. Macron, il l'a passé quand il est allé à Bruxelles, quand il a rencontré en particulier M. Juncker, mais quand il a rencontré également Mme Merkel à Berlin le lendemain de son élection, le message qui fait passer aux Européens aujourd'hui, c'est que il faut réfléchir à renforcer l'Europe, mais surtout à la rapprocher du citoyen, de manière à ce que le citoyen ait le sentiment
qu'il soit français, allemand ou autre, que l'Union européenne défend ses intérêts économiques, sociaux et est proche d'elle. Parce que le sentiment est quand même un sentiment d'une administration bruxelloise trop technocratique, trop éloignée des préoccupations des citoyens. Donc l'idée, c'est vraiment de renforcer le lien démocratique entre le citoyen et l'Europe en général, et renforcer le lien de responsabilité des dirigeants européens vis-à-vis du citoyen. Ես ամեն դեպքում ավելացնեմ նաև հետևյալը, ուրեմն իր վերջերս կայացած հանդիպումների ժամանակ Բրյուսելում պարոն Յունկերի հետ, հետո Բեռլինում Տիկին Մերկելի հետ ուղերձը կամ մոտեցումը նորընտիր նախագահ Մակրոնի, ուրեմն հետևյալն էր, մի բան հստակ է, պետք է ավելի ուժեղացնել Եվրամիությունը, պետք է այն ոչ միայն ուժեղացնել, այլ փորձել ավելի մատչելի, ավելի հասանելի, ավելի մոտ դարձնել, ուրեմն ժողովրդավարական, ուրեմն արժեքներին, այսինքն քաղաքացուն ավելի մոտիկ Եվրամիություն, այսինքն նշվեց, որպեսզի Եվրամիությունը կարողանա ինքը իզորու լինել իր սոցիալ տնտեսական խնդիրները ինչպես հարկն է լուծել, այսինքն երևի թե հաղում կատարվեց նաև բրյուսելյան այդ չափից ավելի ընդգծված տեխնոկրատ, ուրեմն վարչարարության դեմ, այսինքն այնպիսի մի ժողովրդավարություն, որը անհամեմատ ավելի մոտ է, ավելի ընդառաջ է գնում քաղաքացուն, ոչ միայն ֆրանսիացի կամ ընդհանրապես ցանկացած եվրոպացու։ Սա էր ընդհանուր ուրեմն մոտեցում։